Ուր ես։ Բարի լույս։ Ինչ կա, չկա։ Բարի լույս, Սև ջան։ Հեչ, մանկական կենտրոնի գործերով էլի։ Ա, մանկական կենտրոն ասացիր, հիշեցի։ Էն Թինան գիտես, չէ, զզվեցրել է, երբ տենում է, ինձ ասում է, կարող ա ձեր մոտ գործ լինի, գամ այդտեղ աշխատեմ։ Սևակ, կարող է գիտես Թամարիկի հետ ես խոսում։ Չէ, ինչի։ Դե որովհետև էդ քո նախաձեռնությունն է, եկել ես իր անունից ես խոսում։ Պրոս մարդը աշխատավարձ չի ուզում, ուզում է ձրի գա աշխատի, վատ բան եմ ասում։ Լսի, ինձ առանց աշխատավարձի աշխատող պետք չի։ Կարող է գիտես Նայիրիտ գործարանն ա ստեղ։ Ինչ կա, էս ումից եք հարսուտեքր բան ասում։ Հեչ, Սևակը ուզում է Թինային մեր մոտ գործի տեղավորի։ Դար Մոսկվա թե ասֆալտ փռի։ Արա մարդը առանց աշխատավարձ ուզում է գա աշխատի, քեզ ինչ է խանգարում։ Ինձ չի խանգարում, նա տայս կոմֆորտ լինի, իրա որոշելունն է։ Արի հիմա քեզ չպատասխանեմ, կմտածեմ կասեմ։ Նայ, ցրեց։ Բա ինչ պիտի անի։ Վայ, ընկերուհիս է, Սոնան Ռուբենյան զանգում։ Հա, Սոն։ Լավ, դու ոնց ես։ Այս տանը բոլորով ապրում ենք մի քանի տարի։ Մեկը բամբասկոտ, մեկը չար, իսկ մյուսը բարի։ Բոլորը ձևական պահում ենք լավ տրամադրություն, բայց մեկս մյուսի վրա փնտրում ենք թերություն։ Ախր էս մարդա մեկը, ձեռքը մեր տան ղեկը, բարդա մեկը, մայր իշխանություն, մարդա մեկը, լրիվ հինա մեկը, հասա մեկը, մեզ համբերություն, մարդա մեկը, անջատած ա խելքը, դարտա մեկը, իրար ա խառնում, մարդա մեկը, խորամանկ ա մեկը, մարդա մեկը, այ քեզ պատմություն, մարդա մեկը։ Տեսար, չէ՞։ Սամվել ջան, 9-1 ոնց կռվեցին Պորտուգալիային։ Ասում ես։ Մերոնք մի հատ գնդակին չկպան։ Համար մերոնք գնդակին կպնում են այն ժամանակ, երբ որ գոլ են ուտում։ Լավ ա Սուրոյի չթողի, որ վրատար դառնար։ Է, երեխուս ինչ սպորտ է ասես չտարանք։ Դհոլի էլ ես տարել, չէ՞, Սուրիկին, Սամվել ջան։ Չէ, դհոլի Հայկիս ենք տարել։ Ա, այդ դուրակին տարա, որ դհոլ չի դառնա, դառավ դհոլ։ Վայ, Սամվել։ Սիրան, էս կարտոշկեն որտեղի ա։ Կանան ջան, կարո՞ս մի քիչ արագ ասես, հորդ փախ չնչել։ Այ տղա, համբերություն ունեցի, սաղ կարկուտը խփած ա։ Խփած չի, Գայան ջան, չալպտուրիկ ա։ Սամվել, թոշակներ նստել, ա։ Աբա ինչ արե, բա ինչով ենք առևտուր անում։ Թե դու երբ ես քո թոշակով առևտուր արել, քեզ մնա մենակ մեքենայիդ վրա փողը կծախսես։ Ա, լավ եմ անում, ես իմ մեքենան, ինչ ես ուզում։ Դու մի քիչ արագ ասա, կողքից ես թազա հարց ես ընտրում։ Դե չընտրեցի էլի, որ այսօր ննկա։ Ա, դա թե ներվա չկա։ Հետ արի։ Ասա։ Սիրան, ես կշռի էլի։ Այլ կշռի, Սիրան։ Բա ինչ ես խոսում, ընդհանրապես նեղություն չի, անպայման կբերես, կսպասեմ։ Լավ։ Ով էր։ Ընկերուհիս, Սոնան ա Ռուբենյան։ Ասում ա, այսօր առիթի են, երեխուն պահող չկա, ասեցի բերեն, մենք կպահենք։ Անու գործ չկա էլի։ Սուրո, մոտիկ ընկերուհիս ա, հազարից մեկ բան ա խնդրել։ Կտանենք մանկական կենտրոն, կզբաղեցնենք, հետո իրիկունը կբերենք տուն, կգան երեխուն կվերցնեն էլի տնից։ Մոտիկ ընկերուհիդ ա, բայց մեր հարսանիքին մի հատ չերգեց։ Նենց եմ սիրում են երգի եմ պայման, որ ասում ա՝ «Քեզ տանեմ լուսին ու մորս նվիրեմ»։ Ուզում է իր մամայիդ հետ տանգո պարեիր, չէ՞։ Ա։ Շող, մի տեսակ ես։ Լսի, բան եմ ասում, բայց տղերքին չասես։ Չէ, չեմ ասի, ասա։ Մեկը հայտնվել է Ամերիկայից, անընդհատ գրում ու գրում է։ Դե դու էլ մի պատասխանի գրածներին։ Չեմ պատասխանում, աղջի վայ։ Թևերս թուլացավ։ Իա, անընդհատ ես զուգանում ինչ-որ մեկը թուրս ա նստում, ավատեղ։ Դուրս արի, շուտ արա։ Պապ ջան, ես մտնեմ նոր դու էլի։ Այսքան ժամանակ տունն էիր, կարա էլ մտներ, հատ քաշի։ Զուգարանի հարցը լուրջ ա։ Պատկերացրա պսակված ըլլեինք։ Պսակվելու անուն աղբոր պես մի տուր էլի։ Թխի թոգը։ Հալալ ա ձեզ, բան չունեմ ասելու։ Գանի ճակատին գրած ա, որ թոռան երես չտեսնի, թոռ չլողացնի, մեջքի փշիկները չհանի, երկարավզիկ չանի։ Էս Նա։ Էս գնացի՞։ Հա, Հայկ, այսօր դասերը շուտ են սկսվում։ Վալես, արի մի հատ քեզ պաչեմ։ Հոտիդ մեռնեմ, բալա։ Ջան, մամ ջան։ Մամ ջան, որ օգնելու բան լինի, կանչեք կգամ։ Զանգու պարածա, դրածա պահեստում։ Ապրես, Հայկ, մենակ դու ես նորմալ աշխատում։ Այհան, մի հատ սաժի կարկատու էլի։ Ծխում ես։ Չէ, չէ, բեղերս եմ դզում։ Ոյ, դուրս արի, ես մտնեմ էլի։ Մարտը մեկը։ Էլեն ջան, ապրես, շատ լավ ես գրում։ Սանդե, էլի պատմում։ Ոնց ես, Նատ։ Լավ, դու ոնց ես։ Լավ եմ, շատ սիրուն ա, Նատ ջան։ Ապրես շատ, Սան։ Դե կեսրարից տարածքն ա, որոշեցինք սենց մանկական կենտրոն բացենք, էլի։ Նատ, շատ լավ ես մտածել, իսկ Մարտամեկից ինչ կա, նոր բաներ չի անում։ Ոնց չի անում։ Երեկ գիտես ինձ ինչ ասեց։ Ասում է գիշերը քնելուց ձեր սենյակի դուռը բաց թողեք, որ զալու մոտ խաղա։ Հիշում ես, որ երազ էր տեսել, արագիլի ոտքից բռնած իջել էր ձեր սենյակ։ Լսի, հիմա էլ պտղատու այգիներ ա տեսնում։ Ու ինձ ասում է, կարող է նորություն ունես, բայց ինձ չես ասում։ Բայց իմ ամենասիրածը գիտես որն էր, որ Սուրիկի համար ճաշ էիր պատրաստել, Սուրիկից նեղացել էր։ Էլի ա նեղա։ Այ լավ, Նատ ջան, գնամ, ուշանում եմ, կվերադառնամ։ Գնա, գնա, Սոն, հանգիստ տեղի, մենք երեխուն գնայինք, հանգիստ տեղի։ Շատ, Նատ ջան։ Գնում եմ, վերադառնամ։ Պաչիկ։ Պապ, էլի այդ ռուս աղջիկներին одноклассников дружить ես տալի։ Արա ձեր ինչ գործ ումին չեմ տալիս, մի հատ հանգստացեք։ Քո հաշվին ապրի, դավայ ստեղից։ Սևո, բա չի իմացա։ Այն որ այս պապան մտել ա Facebook, որ դասարանցուն գտնի։ Պոիսկի փոխարեն ստատուս ա գրում. Ղուկասյան Ջեմա։ Վերջակ։ Երեք հատ լայք էր հավաքել։ Նա հանգստացեք, հա։ Դու էլ պարապես մնաց, արա, հա։ Արա, այս կյանքում մի բան ստեղծի, արա։ Մի բան մարդկության պիտանի եղե։ Այդպես ախպերդ, Սևոս։ Արա, մի տարում Մոսկվայում տուն առավ, Կրասնոդարում խանութ բացեց ու հələ տես ինչեր անելու տղես։ Տենց ես էլ Դուբայում մոլ ունեմ։ Հա, դե մորդ վերցեք, գնացեք առևտրի, գնացեք։ Մոլ ունեմ։ Տղեքիս պատվերը պատրաստ է։ Եկեք տեսեք մաման ինչ սպաս ա սարքել։ Դզեց։ Պակ, պակ, Աննա։ Սուրո, երեխեն խոսել գիտի։ Լուրջ։ Քո անունը ի՞նչ է։ Մարի։ Մարի։ Իսկ քեզ անգլերեն այբուբենը սովորացնեմ։ Նայ։ 1 2 3 4 5։ Սուր, հերիք ա։ Երեխուն թող գնա հոսանքը սարքի։ Ինչպես տյոտյա, չէ՞։ Գնա։ Թամարիկ, զանգում ա։ Վերցրա չորի դրան։ Գժվացրեց, թողեց։ Լսի այ հոգնած, չզանգես ինձ էլ, ես նշանված աղջիկ եմ։ Never say never։ Նոյ։ Էդ ո՞վ էր։ Ոչ մեկ, Սև ջան, վիդեո էի նայում։ Բա էդ ո՞ւմ հետ էր խոսում։ Ոչ մեկի հետ չեմ խոսացել։ Մի հատ հիմարի մեկն ա, զանգում անհանգստացնում ա շողակաթին, Ամերիկայից։ Ուստա դրա։ Լսի այ հոգնած։ Մի հատ էլ ես զանգել շողակաթին, ամենամեծ կտորը ականջդ ա մնալու, հասկացա՞ր։ Բայց ես ինչ եմ արել, Սևակ ջան։ Արգիշտ, հələ սպասի, լավ, երկրորդ զանգ ա գալիս։ Ալո։ Որ խնդրեմ, հեռախոսը կփոխանցեք շողակաթին։ Լսի այ լոխում, քո այդ շողակաթի ախպերն ա խոսում։ Ինքը քեզ չի ասել, որ չզանգես։ I'm sorry, I'm sorry, mister։ Ես հասուն կայացած հարուստ մարդ եմ։ Ես ձեր քուրիկին ուղղակի հավանել էի, բայց էլ չեմ զանգի, ցտեսություն, մնացեք բարյավ։ Լավ։ Հա։ Բայց էսի նորմալ տղա էր ոնց որ երևում։ Թե չէ Արգիշտը ձեռը տանում ա, չէ, պես էս գնում ա տեցի կռուկ։ Սամվել ջան, ի՞նչ ա եղել։ Մի բան ասեմ, ոչ մեկի չես ասի գայուշ։ Չէ, չեմ ասի, փողիկս։ Տես, մի ժամ առաջ մտա ինտերնետ, գրած էր, ներդրեք 70,000, 2-3 ժամից կստանաք 300,000 դրամ փող։ Հետո՞։ Դե ինչ հետո։ Ներդրեցի, էս 2-3 ժամա ցենզու չկա։ Էս լակոտի սայթն է չեմ կարողանում գտնեմ։ Վայ, դուր ես փորձեմ։ Մի հատ կոդը ասա։ Այսպես մատով եռանկյուն ես անում։ Այն է։ Բայց էդ ներդրեցիր դու էլ։ Հա։ Բայց ես արդեն ներդրել էի։ Մարտը 1-ը։ Խմես, պապ։ Չէ, չեմ ուզում։ Ինչ ա ասում։ Ասում ա 20%-ը փոխանցի, կորցրած գումարը հետ բերենք։ Լավ տղա է երևում աչքիս։ 16,000 փոխանցիր, շուտ արա։ Արի 20,000 փոխանցենք, թող գոհ ու շնորհակալ լինի։ Չի։ Պետքական մարդ ա։ Եվ ընդհանրապես դու իմ խորհուրդները լսի, հաջողակ տղամարդու թիկուն կին, խելացի կին ա կանգնած։ Հա, դե ուղղակի ցիտիկ ես։ Փոխանցում եմ։ Փոխանցես հանկարծ։ Լուտուսն է։ Հա։ Всё, կցվակ։ Ինչ կցվանք է։ Այդ մարդ ասում է 20% ուղարկեք, ձեր ամբողջ գումարը հետ կուղարկենք։ Կցվանք։ Այդ տղեն հələ նայ այդ տղու էջը կա հիմա, թե չէ։ Իհարկե կա։ Խնդրեմ։ Վայ քո։ Ինչ ա եղել։ Արի, ձերոնք մերոնց գցեցին։ Այս է ջան։ Մի հատ էջ էր եկե։ Գրած էր. ինչ որ գումար ներդրեք, մեկ ժամ հետո դրա եռապատիկը կստանաք։ Դե ներդրեցինք, ու ինձ թվում ա ռահաթ է կստանանք։ Պարզ է։ Գրեք սառուցին։ Բա, մամա ջան, որ ասում եմ Facebook-ից էջին հետևի, սենց բաների համար եմ ասում։ Հիմա իմացար ինչ ա խարդախությունը։ Facebook-ի էջին հետևի։ Քո Facebook-ի էջում 24 ժամ կիսուրների մասին հիմար-հիմար բաներ եք խոսում։ Սամվել, 40 բանկահոնի կամպոտի գումարը մի վայրկյանում գնաց։ Էս ճիշտ էր ասում էլի։ Կնոջը լսի, բայց արա իրան հակառակ։ Տեսություն, ընկեր։ Տեսություն, տեսություն։ Տանի ջան, այդ շիրոտ մատերներդ մի քսեք էլի պատերին, միլիոն անգամ ասել եմ, գիտես չէ, կյանքս, նոլ վնիմանի։ Բա, սուր լավ, դե երեխա են էլի։ Իմացար չէ՞ ինչ եղավ։ Այն օրը այն Գևորիկին ասում եմ, Գևորիկ, ուրեմն, պատահական բառով նախադասություն գրի։ Գիտես ինչ գրեց։ Ասում ա, տատիկս պատահական ընկավ մեքենայի տակ։ Է, հա, էդ ես էի հուշել։ Սուրը նորմալ բան հուշի էլի։ Տաքսի կանչեմ։ Վերջ, գնացինք։ Էս զամոկն էլ վաղը փոխ, ինձնից ծանր ա։ Էս ամուկը էլի։ Մարտը 1-ը։ Սուր ուր ես գնում։ Կյանքս մի հատ մտնենք Սիրանի խանութ, փուչիկ առնենք, երեխուն խոստացել եմ։ Լավ, դե ես բարձրանամ վերև, 5 րոպեից ծնողական ժողով ա, էլի չաթով միանալու են։ Կգաս չէ՞ երեխու հետ։ Հա, կյանքս։ Ահա։ Յա։ Էս Սիրան տատիկի խանութը փակ ա, փակ է, կես ժամով գնալու եմ պոլիկլինիկա։ Մինչև Սիրան տատիկը գա, ինչ անենք։ Պահկվոցի խաղանք։ Պահկվոցի, պահկվոցի, պահկվոցի։ Այստեղ արի դու փակի։ Այստեղ։ Ահա։ Հիմա փակում ես։ 2, 3, 4, 5, 6, 7։ Ժողովուրդ, բան ա եղել։ Հա, պապայի թոշակն են գողացել։ Հա, էլի։ Պապ ջան, էլի խակերներին ես ուղարկել։ Ոնց էլի տես բան ես արել։ Բա ինչի՞ չէիր ասում։ Ա, դե ոչ մի խակերը չկա, էդի լրիվ ուրիշ պատմություն ա։ Բա ինչ պատմություն ա։ Դե հեռախոսից SMS եկավ, մտամ ես Մայբախ եմ շահել, հավատացի, 50,000 ուղարկեցի ռաստամոշկի փող այդ կազյավթիկին։ Նախ անցյալ ամիս էլ 30,000 դրամով ուզում էր բիթքոին առնել։ Վերջ։ Էդ քարտը մեկ էլ ձեռքից չտեսնեմ։ Չէ, դե։ Էդ ուր։ Գնանք մոլ, մի երկու բան ունենք առնելու։ Բայց ո՞ւմ ես հարցրել, Շող։ Սևակ, Արգիշտին ներքևում ա։ Սևակ, ես կարամ Շողակաթի հետ գնամ։ Հա, բայց ինձ ինչ ես հարցնում, զանգի պապայիդ հարցրա։ Ղուկաս, ազիզ։ Գնա, բալես։ Լավ։ Ձև չկա ինձ թե գտնի։ Հա, Սոն ջան։ Նատ ջան, ո՞նց ա երեխեն, հո շատ չի բարկացնում ձեզ։ Վայ, չէ, Սոն, նենց խելոք ա։ Կողքդ ա, կտա՞ս հետը խոսեմ։ Իջել ա Սուրիկի հետ խանութ, հենց բարձրանան կզանգեմ կխոսես։ Այս։ Այ աննորմալ, էդ ինչ ես մտել սրա տակը։ Պահկվոցի եմ խաղում։ Ո՞ւմ հետ ես խաղում։ Երեխու։ Ինչ երեխա, ստեղ երեխա չկա։ Ո՞նց։ Սիրելի ծնողներ, մի շատ կարևոր հայտարարություն եմ ուզում անել։ Ուզում եմ ասել, որ ես կատեգորիկ նվերներ չեմ ընդունում։ Ու եւս մի խնդրանք, չափազանց ուշադիր եղեք ձեր երեխաների հանդեպ, խնդրում եմ։ Սուրը ո՞ւր ա երեխան։ Արես ես։ Կյանքս պահկվոցի ենք խաղում, ոնց որ կորել ա։ Մտածեցի կարող ա եկել ա տուն։ Սուր, նորից եմ հարցնում, ո՞ւր ա երեխեն։ Կյանքս նորից եմ ասում, պահկվոցի ենք խաղում, մտել էի Սիրանի խանութի դեմի կաչելայի տակ։ Հետո Սիրանը տեսնում ա, ինչ ա եղել, ասում եմ, երեխեն չկա։ Սուրո, ինչ ա եղել, ո՞ւր գնաց Նատան։ Սոնա, երեխեն ա կորել, գնում ենք բանկա։ Ա, ես տենց էլ գիտեի, տենց էլ գիտեի, որ սրա կնիկը մի օրին բերելու էր մեր ընտանիքի գլխին։ Բա ուր ենք նստել, եկեք գնանք երեխուն ման գանք։ Այան, հեռացրու տատս դե։ Գայան, ա մտածել, այ հող եմ գանի անբախտ գլուխը։ Հա, ապեր, այդտեղ էլ մի հատ լավ ման եկեք։ Սիրան ծյոծյա, ասում եք չեք տեսել, հա, երեխուն։ Այ ցավը տանեմ, ես նոր եկա, պոլիկլինիկա էի գնացել։ Իսկ կարող է կամերաները միացնենք, նայենք։ Կամերաները չի աշխատում։ Դրանք պարզապես դրել են, որ գողեր չմոտենան։ Այ ես էլ քձի։ Արա, հասկացա ինչ անենք։ Ես այս դեմի կամպյուտրանոցն եմ նայում, Սև, դու էլ մտի վարսավերանոց է նայում մի հատ։ Հա։ Եվո, գիտես ինչ ես անում։ Մտնում ես այս դեմի վարսավերանոցն ես նայում, արա դու էլ գնա այս դեմի կամպյուտրանոցը նայ։ Շուտ արա, ինչ ես կանգնել, արագացրու մի քիչ, արա, արագացրու, արա, երեխուն անեք, արա։ Ասել այդ սաղ ընթացքում տղեկին ոտի հանեմ, թող լավ երեխուն ման գան։ Ա, Սևակ, մեկ էլ տես ինչ ես անում, այս ընթացքում սաղ տղեկին ոտի ես հանում, որ երեխուն լավ ման գան, եղավ, արագացրա, գնա։ Չէ, բայց ինձ թվում ա գնանք ոստիկանություն։ Իը։ Ուզում ես Սուրոյին էլի բռնե՞լ։ Պապա, խաչ երեխա է կորել։ Լավ, ես հեսա կասեմ ինչ ենք անում։ Ուրեմն տեսեք, բոլորով բարձրանում ենք տուն ու սպասում ենք մինչև Սևոն զանգի։ Հետո ես կասեմ ինչ ենք անում։ Արի Սուրո, արի։ Արի տուն։ Ես մինչև երեխուն չգտնեմ, տուն չեմ գա, պապ ջան։ Այ Սուրո, Սուրո։ Ես չեմ հասկանում, էդ երեխեն ծնող չունի, որ մենք պիտի նայենք։ Կարանք գոնե կյանքում մի անգամ մենք մեր սխալները ընդունենք։ Գայանը միակ կինն ա, որ սխալներ չունի։ Ուղղակի Գայանին գնահատող հարս չեկավ իրա օջախ։ Ախր հիմա հեչ տեղը չի էս ամեն ինչի մասին խոսելու։ Հա, Հայկ։ Տեսար որ գտան։ Հայկ, խնդրում եմ, էլի էդ երեխուն գտեք։ Խնդրում եմ։ Ոնց, մի հատ ասա Կարենի մոյկ են նայեն։ Ուտես թարշն այս վրես։ Մանկական կենտրոն։ Սոնան եկավ, սպասի զանգեմ Նատային։ Մարտը 1-ը։ Ո՞նց եք։ Երևի ես պատասխանեմ։ Լավ ենք, դուք ո՞նց եք։ Լավ, Սամվել ծեծե, լավ։ Սոնա ջան, գիտես չէ, ամբողջ օրը երգերդ եմ լսում ու մանկությունս եմ հիշում։ Էն որ ասում ես, ձյունը գալիս է անվերջ։ Ձյունը գալիս է անվերջ։ Մտքերով գնում եմ Ղափան։ Մեկ-մեկ էլ ինձ հետն ա տանում։ Սամվել ձյաձյա, Մարին հո շատ չի բարկացրել ձեզ։ Մարին ո՞վ ա։ Հա, երեխեն, Տո չէ, Սոնա ջան, երեխեն հանգիստ նստած ամբողջ օրը կամպյուտերով ֆուտբոլ էր խաղում։ Մարին կամպյուտերով ֆուտբոլ խաղալ գիտի՞։ Չէ, Սոն, նայում էր։ Ուղղակի պապան խաղալն ու նայելը խառնում ա իրար, էլի։ Նատ, բա ո՞ւր ա երեխեն։ Սուրոյի հետ գնաց աղբը թափի։ Լսի, նենց ա կապվել Սուրիկի հետ, չես պատկերացնի։ Իսկ շատ կուշանան, երբ կգա։ Չէ, չէ։ Նաթալի, մի հատ Սոնայից կոֆե դիր, համ էլ բաժակդ կնայ։ Հա, ես չեմ հավատում տենց բաների, բայց հա։ Համար թող դնի, իմ նայելուց հետո գիտես ինչերի ես դու հավատալու։ Մարտը 1-ը։ Սոնա ջան, հələ նայ, սենց մի կետ եմ տենում, ես չգիտեմ, մի ժամ ա, մի օր ա, մի ամիս ա, մի տարի ա, բայց այդ բան չի, ու այդ կետի հետևը սենց մոլորված հարազատ մարդ եմ տեսնում, բայց այդքան էլ հեռու չի, ինքը ստեղ մոտերքում ա, հասկանում ես, բալա։ Հա, հա, մեկ էլ նայ, գիտես ինչ եմ, հələ նայ, սենց այսպես նոտաներ եմ տեսնում, էդի ոնց որ երգի պրեմիերա լինի, հասկանում ես, ու սենց լեփ-լեցուն հանդիսատես, էս համալիրն ա, ստադիոնն ա, մառախուղ ա, լավ չի երևում, բայց ունենալու ես էդ։ Երբ որ խնդրեմ, հետ կգնաք էն մոլորված հարազատ մարդը, մի հատ ասեք էլի։ Էդի, բանն ա։ Պապ, լավ, հերիք ա, էլի։ Հա, լավ, թող նայի, կարող ա գտնում ենք։ Նատա, երեխեն ո՞ւր ա։ Սոն։ Ի՞նչ։ Լսի, մի հատ բան պիտի քեզ ասեմ։ Ասա։ Հը, Սուր, նորություն չկա։ Սուրո, մի հատ ախպերական լսի, էլի։ Կարաս կենտրոնանաս ու սկզբից մինչև վերջ վերհիշես։ Տենց մենք կարանք երեխու հետքի վրա դուրս գանք։ Հələ մի րոպե, ախպեր։ Երեխեն փագեց։ Մենք քեզ տաս։ Առանց։ Ես չկամ։ Նայեց, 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 չկա միջոցից։ Եկավ, եկավ ստեղ, կանգնեց։ Չէ, ստեղ նստեց։ Նստեց ստեղ։ Ուրա Սուրիկ ձյաձյան, ուրա։ Մարդ մոտիկացավ։ Ազիզ ջան, դու ո՞ւմ երեխեն ես։ Չգիտեմ։ Սիրանին հարցնեմ։ Հարկե, քեզ ժամից կգամ։ Սուրո, ի՞նչ ես անում։ Դժվար։ Ի՞նչ ես անում։ Չես քայլում։ Նատա ջան, ախր ես քեզ երեխա էի վստահել, հիմա ի՞նչ պետք է անենք։ Կարող է պետք է ոստիկանություն զանգել։ Չէ, Սոն, հանգիստ եղի։ Նատա, ո՞նց հանգիստ լինեմ ախր։ Ասում եմ, հանգիստ եղի, Սուրոն հիմա ամբողջ հանրապետությունը խառնել է իրար։ Ինչ եք անում։ Գիտենք ինչ անում։ Հա։ Ասիլ բռնի։ Հա։ Նատա ջան, ես ինչ։ Չգիտեմ։ Ես էս ում եմ երեխա վստահել։ Էս Սուրիկն է։ Սուրո, ինչ ես անում։ Տանտեր հանի բերանից։ Ես չես ամ կաքավի նման քայլում առավոտ են գնում։ Ինչ զինա են խաղում։ Ո՞ւր են գնում, բալես։ Բռնի։ Էս կեր։ Դու ո՞ւր ես, այ քո ցավը տանեմ, մի ժամ ա քեզ եմ ման գալի, որտեղ ասես նայել եմ, կամպյուտերանոց, վարսավիրանոց, խաղերդիչկա փափկա իջել եմ, ոչ մի դեր։ Անգին, այն ասա, որ երեխուն գտել ենք։ Մարդ ա մեկը։ Ես Թինայի վրա եմ զարմանում։ Ասա երեխա ես գտել, տարել ես քո տուն, լավ ես արել։ Բա մի հատ մտքովդ չի անցնում, գոնե հարևաններիդ հարցնես, կարող է իմանան ում երեխեն ա։ Որովհետև ուղեղս պռիչով քաշած ա։ Ասա մի բերան հարցնեիր։ Էսքան պատմության մեջ չէինք ընկնի, համ էլ շոու բիզնեսով մեկ խայտառակ չէինք լինի։ Գուգու, բարև։ Բա դու ո՞ւմ գուգուն ես, ո՞ւմ հետ ես եկել։ Արգիշտ ջան, բարև։ Բարև։ Բարև կյանքս։ Շողակաթ, էս երեխու ծնողներին կարող ա ճանաչում եք։ Չէ, ինչի՞։ Չգիտեմ, ոնց որ կորել ա։ Կարող ա մի հատ Սամվել ձյաձյային հարցնեք։ Լսի, չես հասկանում, որ մենք տեղյակ չենք ում երեխեն ա։ Թինա ջան, ոստիկանություն զանգի։ Հա, ճիշտ ա։ Կյանքս ոնց որ երկար խոսացի։ Արի, գուգու, արի գնանք, քեզ տանեմ տուն ու զանգեմ ոստիկանություն։ Չեմ ուզում։ Հա, դե ոչ։ Ես էլ չեմ ուզում։ Նա մտնում ենք ստեղ, վեր գնաս։ Իրոք, թե ինչի չի ասել Թինան, զարմանում եմ։ Զարմա, մենք մարդ չենք տեսել, մենք դուրս ենք եկել, Թինա ջան, Լավ, ինչևէ, կարևորը երեխեն գտնվեց։ Այ, երազս կատարվեց։ Երազիս մեջ Սուրոս Խաչատուր Աբովյանի հետ գնացել էր Սոնա Ռուբենյանի համերգին։ Բա։ Մարդ ա մեկը։